Ամերիկյան պատմության մեջ ռազմական ուժի ամենատպավորիչ եւ արդյունավետ ցուցադրություններից մեկը, ինչպես է կազմակերպվել եւ իրականացվել Վենեսուելայի նախագահ Մադուրոյի ձերբակալման հատուկ գործողությունը։ Իրանում հակակառավարական ցույցերը շարունակվում են, ցուցարարները դիմադրություն են ցույց տալիս անվտանգության ուժերին, հաղորդվում են տասնյակ զոհերի, հարյուրավոր ձերբակալվածների մասին, Վաշինգտոնը սպառնում է Թեհրանին հարվածել։ Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մեկնարկում ենք կարևոր թեմաների քննարկումը։ Եվ այսպես ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը եւ ամերիկացի այլ պաշտոնյաներ բավականին երկար պատմել են տեղի ունեցած հատուկ գործողության մասին։ Տարբեր տեղեկությունների համաձայն ամերիկյան լրատվամիջոցները նշում են, որ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոյի եւ նրա կնոջ Սիլիա Ֆլորեսի ձերբակալման գործողության պլանավորմանը մասնակցել են ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյաներ, ըստ BBC-ի կենտրոնական հետախուզական վարչությունն ունեցել է ինչպես տեղում աշխատող փոքր թիմ, այնպես էլ Վենեսուելայի կառավարության ներսում գտնվող աղբյուրներ։ ԱՄՆ հետախուզական գործողությունների հրապարակած տեղեկատվության համաձայն Մադուրոն եւ նրա կինը ձերբակալվել են հունվարի 3-ի վաղառավոտյան Վենեսուելայի վրա ԱՄՆ հրթիռային հարվածներից կարճ ժամանակ անց։ Երկուսն էլ ձերբակալվել են մայրաքաղաք Կարակասում գտնվող իրենց տանը։ Գործողությունն իրականացրել է Դելտա Ֆորսը, ԱՄՆ հակաահաբեկչական գլխավոր ստորաբաժանումը։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Մադուրոյի տունը ավելի շատ նման է ամրոցի եւ որ հատուկ նշանակության ուժերը պատրաստ էին օգտագործել հատուկ տեխնիկա պողպատե պաշտպանությունը կոտրելու համար, բայց ի վերջո դրա անհրաժեշտությունը չի եղել։ CBS-ն էլ հայտնում է, որ խումբը գործողության վրա աշխատել է մի քանի ամիս անցկացնելով կանոնավոր հանդիպումներ։ ԱՄՆ-ն ունեցել է իր սեփական աղբյուրները Վենեսուելայի կառավարությունում, իսկ հետախուզական գործակալությունները մշտական մոնիթորինգ են իրականացրել արբանյակների եւ ռադարների համար անտեսանելի անօդաչու թռչող սարքերով։ Հունվարի 3-ի գիշերը 20 բազայից միաժամանակ օդ է բարձրացել ավելի քան 150 ինքնաթիռ եւ անօդաչու թռչող սարք։ Այնուհետև Կարիբյան ավազանում գտնվող ավիակրից օդ են բարձրացրել ուղղաթիռներ, որոնք թռչում էին ջրից 30 մետր բարձրության վրա։ Այդ պահին ինքնաթիռները եւ անօդաչու թռչող սարքերը սկսել են հարվածել Վենեսուելայի հակաօդային պաշտպանությանը։ Կարակասի ժամանակով ժամը 2-ին ուղղաթիռները հասել են Մադուրոյի նստավայր։ Նրանց անվտանգությունը նախկինի պես շարունակել են ապահովել ավելի բարձր թռչող ինքնաթիռներն ու անօդաչու թռչող սարքերը։ Հետո հատուկ ջոկատայինները գերեվարել են Մադուրոյին եւ նրա կնոջը։ Ուղղաթիռները կրկին օդ են բարձրացել ու արևելյան ափի ժամանակով ժամը 3:29-ին, այսինքն գործողության մեկնարկից 4.5 ժամ անց վայրէջք կատարել ամերիկյան Իվո Ջիմա ավիակրի վրա։ ԱՄՆ բարձրաստիճան զինվորական հրամանատար Միացյալ Շտաբերի պետերի կոմիտեի նախագահ գեներալ Դեն Քեյնը հայտարարել է, որ նման գործողությունը, որի ընթացքում փոխգործակցում են ռազմաօդային ուժերը, ռազմածովային ուժերը, տիեզերական ուժերը, ծովային հետևակը եւ զորքերի այլ ստորաբաժանումներն ու տեսակներ, կարող է իրականացվել միայն զինված ուժերի կողմից։ Դոնալդ Թրամփը գործողությունն անվանել է ամերիկյան պատմության մեջ ռազմական ուժի ամենատպավորիչ եւ արդյունավետ ցուցադրություններից մեկը։ Հիշեցնեմ, որ Միացյալ Նահանգները դեռ անցած տարի էր $50 միլիոն խոստացել Մադուրոյի ձերբակալությանը հանգեցնող տեղեկատվության համար։ Նա 2020 թվականից հետախուզվում էր թմրանյութերի ապօրինի շրջանառության եւ փողերի լվացման մեղադրանքներով։ Թրամփը Truth Social սոցցանցի էջում հետո հրապարակեց Նիկոլաս Մադուրոյի լուսանկարը նավի վրա։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հունվարի 3-ին հայտարարեց, որ Մադուրոն շատ հնարավորություններ ուներ ռազմական լուծումից խուսափելու համար, բայց փոխարենը նախընտրեց վարվել խելագարի պես։ Վենեսուելայի գերագույն դատարանն էլ փոխնախագահ Դելսի Ռոդրիգեսին նշանակել է նախագահ։ Եվ այժմ զրուցելու եմ ռազմական փորձագետ, ապրի Արմենիայի փորձագետ Լեոնիդ Ներսիսյանի հետ։ Ողջույն, պարոն Ներսիսյան, շնորհակալություն միանալու համար։ Ողջույն, շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Ներսիսյան, նախ սկսենք նրանից, տեղի ունեցածը դասական ռազմական ներխուժում է, թե ոչ։ Ես չէի կասի, որ սա հենց մաքուր ռազմական, ինչ ասենք, պատերազմի էլեմենտ էր, ինքը ավելի հատուկ նշանակության զորքերի մի օպերացիա էր, եւ տեսանք, որ դա տևել է ոչ ավել քան 3 ժամ, որը նաև դա է ցույց տալիս, ու տեսնում ենք, որ ինչ-որ մեծ զոհերի մասին խոսք չի գնում, չունենք տվյալներ, թե Վենեսուելան ինչքան է զոհ ունեցել, կան ինչ-որ տեղեկատվություններ, որ որոշ զոհեր եղել են հենց նախագահական
վայրի տան ոնց որ security կողմից, բայց քանի հոգի եւ ոնց մենք չգիտենք եւ գիտենք նաեւ որ ԱՄՆ-ն վիրավորել չի ունեցել գոնե մի հոգի, դրա համար բարձր էֆեկտիվության մասին կարելի է ասել այս օպերացիայի նույն ժամանակ պետք է նշել, որ ինչ-որ շատ մեծ էնտուզիազմ Վենեսուելայի բանակի կողմից էլ չցուցադրվեց, օրինակ փորձել գոնե մեկ ուղաթիռ ոչնչացնել կամ ինչ-որ չենք էլ տեսել, որ ինչ-որ կրակ արձակվի այդ ամերիկյան ուղաթիռների կողմ։ Ես այո, դրա մասին ուզում հարցնել, իհարկե կարևորելով հետախուզական տվյալները, կարևորելով լոգիստիկ շղթաները, այդ պլանավորման ամբողջ գործընթացը եւ այլն, արդյոք այդտեղ նաեւ պետք է որ դերակատարություն ունենային, ասենք հենց ներվենեսուելական հանգամանքները եւս, չէ՞։ Այստեղ մենք բնականաբար ամեն տվյալ չունենք, թե ոնց է ամեն ինչ եղել, բայց սա կարող է այն դեպքերից մեկն է, երբ որ ստացվում է, որ վերջում այս պետության ղեկավարի համար չգտնվեց գոնե մի հոգի Վենեսուելայում, որը օրինակ ուզեցավ իրեն իսկականից պաշտպանել։ Դա էլ իր տեղը կարող է ունենալ, ոնց որ օրինակի համար մի քիչ շատ ուրիշ տարբերակ է, օրինակ է, բայց Ասադի հետ ոնց որ եղավ վերջում, պարզվեց, որ բանակը էլ չի էլ պատրաստ օրինակ զոհեր ունենալ ռեժիմի պաշտպանելու համար, այստեղ ինչ-որ նմանատիպ պարալելն կարելի է փորձել գտնել, բայց մենք մի անգամ էլ նշում ենք ամեն ինչ չգիտենք, օրինակի համար, քանի որ սա հենց այդպես հատուկ օպերացիայի մասին է խոսքը գնում, օրինակ կարելի է ենթադրել, որ ինչ-որ օրինակ պետական էլեմենտներին, բանակի էլեմենտներին նաև օրինակ վճարներ են ինչ-որ արվել, ինչ-որ պայմանավորվածություններ են եղել մինչև այս օպերացիայի սկիզբը։ Դա ինձ թվում է բավականին լավ մենք կկարողանանք հասկանանք ինչ-որ երբ որ մի քանի օր անցնի եւ տեսնենք օրինակ Վենեսուելայի մյուս ղեկավարը ով է լինելու եւ ինչ է անելու ամենակարևորը։ Եթե դա լինի օրինակ ինչ-որ բանակից մեկը Պաշտպանության նախարար օրինակ եւ ինքը դրսեւորի ավելի պրոամերիկյան օրինակ դիրք, ինչ-որ բաց անպայման չի դա բաց պրոամերիկյան լինի, բայց ինչ-որ նորմալիզացիա եւ օրինակ նույն նավթի հետ կապված գործարքներ ԱՄՆ-ի հետ կարելի է օրինակ սկսել ենթադրել, որ այդ ամեն ինչը այդ պայմանավորվածությունը նաեւ մինչեւ այս օպերացիայի սկիզբն է ստացվել հասնել։ Իսկ ըստ ձեզ, պարոն Ներսյան, այս գործողության գլխավոր ռազմաքաղաքական նպատակները որոնք էին։ Օրինակ, չգիտեմ, նավթի մասին ասացիք, էլ ինչ հանգամանքներ կան։ Նավթի մասին ասացի, որովհետև դրա մասին հենց Թրամփը բաց խոսում էր, ոնց որ ես ինչքան հասկանում եմ ԱՄՆ-ի շահերից առաջիններից մեկը հենց նա է, որ աշխարհի ամենամեծ նավթի պաշարներով պետություններից մեկը համարյա թե հարևան է, բայց բավականին արդեն երկար տարիներ այտենց կիսա ինչ-որ թշնամի իրավիճակում էր գտնվում եւ այդ նավթի պաշարներից ոչ Վենեսուելան էր կարում լիովին օգտվել, ոչ էլ ԱՄՆ-ն, եթե այտենց ռեալ պոլիտիկի կողմից նայենք, մենակ դրա մասին խոսքը կարող է գնալ եւ եթե մենք հենց Թրամփի մասին ենք խոսում, ստեղ բնականաբար ռեալ պոլիտիկը մի քիչ ավելի ակտուալ է, բիզնեսը Եթե խոսենք ուրիշ հանգամանքների մասին, դե բնականաբար Վենեսուելայի վիճակը բոլորս գիտենք, որ լավը չի, տնտեսական շատ վատ վիճակում էր պետությունը գտնվում արդեն երկար տարիներ Մադուրոյի գալուց հետո եւ Մադուրոյի գալուց առաջ էլ արդեն դեպի շատ վատ էր շարժվում եւ ստեղ էլ ոնց որ զարմանալի բան չկա, որ այս գործողությունը հնարավոր երկրի մեջ էլ ահագին օրինակ մարդիկ կարող է այդքան էլ տխրած չլինեն, որ սենց եղավ, սենց կարելի է ձևակերպել։
Սա փոխում է այս գործողությունը հարաբերակցությունը ոչ միայն տարածաշրջանում կամ Կարիբյան ավազանում, այսպես ասած, այսինքն նկատի չունեմ, հա, զուտ Վենեսուելա, Կուբա կամ Կոլումբիա եւ այլն, այլ նաեւ այն երկրներին, որոնք սատարում էին այդ ռեժիմներին, դաշնակցում էին նրանց հետ, հա, այս գործողությունները դրանց վրա եւս ազդեցություն ունենում են։ Շատ կարևոր է թե վերջնական ինչ պայմանավորվածություններ կլինեն եւ Վենեսուելայում ով աղեկավարելու եւ ոնց, եթե ամերիկացիների ուզածով լինի, դա բնականաբար բավականին լուրջ հարված է Չինաստանի ու Ռուսաստանի շահերին եւ մենք գիտենք, որ Վենեսուելայի ամենամոտիկ դաշնակիցները այդ երկու պետությունն էին։ Ստեղ բնականաբար մենակ հարավային Ամերիկայի մասին չի խոսքը գնում, բայց եթե մենակ հարավային Ամերիկան էլ վերցնենք, այնտեղ օրինակ նույն Չինաստանի էքսպանսիան տնտեսական ինչ-որ չափով գնում էր տարբեր պետություններում, դա բավականին լուրջ հարված կարելի է անվանել, բացի դրանից ավելի գլոբալ առումով սենց կոչված այդ մուլտի բևեռային աշխարհի կոնցեպտին ասա նաև հարված ինչ-որ չափով, որովհետև ստացվում է, որ արդեն ունենք Իրանի օրինակը, ունենք Վենեսուելայի օրինակը, երբ որ ԱՄՆ-ն որոշում է ինչ-որ գործողություն անել եւ անում է եւ դե ֆակտո բացի ինչ-որ մի քանի խոսքից ոչ մի բան էլ այդ նոր սենց կոչված նոր խաղացողները, ով որ այդ ամբիցիաները ունեն, այդ նոր խաղացողի ոչ մի լուրջ գործողություններ չեն կարողանում անել եւ ոչ հնարավորություն դրա համար ունեն, ոչ էլ քաղաքական կամք։ Պարոն Ներսիսյան, դուք նշեցիք օրինակ նույն սիրիական զարգացումը, Ասադի օրինակը, իսկ կան այլ օրինակներ, ընդհանրություններ, որ ունեն այս գործողությունների հետ։ Հենց ԱՄՆ-ն նախկինում հարավային Ամերիկայում սա առաջի նմանատիպ օպերացիան չի եղել են սառը պատերազմի ժամանակ շատ նման գործողություններ, երբ որ հենց էլի հենց այս տիպի օպերացիայով փոխվել է պետության ղեկավարությունը, կան նաև օրինակներ, երբ որ դա չի ստացվել, օրինակ Կուբայի օրինակը փորձեցին, չստացվեց եւ Կուբան մինչեւ հիմա էլ ԱՄՆ-ի ընկերը չի, ասենց ասենք, եւ կոմունիստական երկիր է, երբ որ արդեն սովետ էլ չկա 30 տարի է։ Իսկ կան, այսպես ասենք, երկրներ, որոնք կարող են նմանատիպ գործողության թիրախ լինել ԱՄՆ-ի համար արդեն ապագայում, հա։ Հետաքրքիր հարց է, գոնե ասենց ասենք Տրամպը ինքը Իրանով Մեքսիկայի մասին էր հիմա հիշացրեց մի հատ Մեքսիկային, որ չի կարողանում իրանց նարկոկարտելների հարցը լուծել, չեմ կարծում, որ այնտեղ նույն տիպի գործողություններ լինեն, բայց իմ կարծիքով ավելի իրենք փորձում են առաջ մղել այն միտքը, որ օրինակ ամերիկյան ինչ-որ հատուկ նշանակության ստորաբաժանումներ Մեքսիկայում սկսեն աշխատել, հենց նարկոկարտելների դեմ պայքար ապահովելու համար, որին Մեքսիկան դեռ չի համաձայնվել, օրինակ այդ միտքը կարող է փորձեն հիմա սա օգտագործելով առաջ բրթեն, օգտագործելով նա, որ ԱՄՆ-ից երևի հիմա մի քիչ ավելի շատ են հարավային Ամերիկայում վախենում։ Թրամփը նաև Մեքսիկայից բացի խոսեց Իրանի մասին, դե այնտեղ տեղի ունեցող ցույցերի համատեքստում եւ այլն, հա։ Իհարկե նաև հասկանալով, որ Իրանի կամ Վենեսուելայի տարբերությունները, որ չես համեմատի, հա, այդպես շատ ուղիղ երկրներին եւ այլն, այնուամենայնիվ Իրանում հարցեր լուծելու ճանապարհ։ Իրանում իրանք արդեն ավելի շատ Իսրայելը բնականաբար, բայց մի անգամ դա մի քիչ ուրիշ տեսակի գործողություններ էին, ավելի պատերազմական, բայց քանի հոգի ղեկավարությունից մի օրվա մեջ զոհվեց, բայց մենք տեսանք, որ այդ պետությունը տենց հեշտ չի լինում, այդ ձևով ռեժիմը չի քանդվում եւ կարծում եմ, որ իրանական բանակն էլ կարողությունները շատ ավելի լուրջ են, քան ինչը որ Վենեսուելան ցույց տվեց։ Դրա համար այդպես ուղիղ համեմատությունը, որ
կան տենց գողանան ղեկավարներին ու ամեն ինչ դրանից հետո հանգիստ լինի, մի քիչ դժվար եմ պատկերացնում։ Այս գործողությունները շատ է քննարկում նաև այն, որ արդյոք ՄԱԿ-ի կանոնադրության խախտում է, հա, եւ այլևս միջազգային իրավունք չի գործում, ով ինչ ուզում, ոնց ուզում այդ հարցերը լուծում է, հա, կա այդպիսի մոտեցում։ Ինձ թվում է դա միշտ էլ եղել է, ճիշտն ասած, որ ասել, որ այդ ամեն ինչը գործել է իդեալական երբևիցե պատմության մեջ, ես կդժվարանամ դա ասել, նշում եմ, որ Սառը պատերազմի ժամանակ էլ են նմանատիպ բաներ եղել, սովետական միությունն էլ է նմանատիպ գործողություններ կատարել տարբեր պետություններում։ Հարցը այն է, ով դա կարում է անել արագ, էֆեկտիվ, առանց շատ զոհերի եւ երբ որ դա գոնե այդ պետության մեջ այդպես շատ ոչ պոպուլար չէ։ Օրինակ մենք կարող ենք նույն Ռուսաստանի գործողությունների օրինակի հետ համեմատենք, հիմա մի բան է մտնել պետությունը փորձել գրավել եւ ոչնչացնել, դա ավելի ոնց որ ծանր խախտում է այդ ամեն ինչի։ Մի բան է փորձել ռեժիմը փոխել, հիմա նույն Ուկրաինայի օրինակը որ վերցնենք, հիմա կարանք համեմատենք Ղրիմի, օրինակ օպերացիան 14 թվի մենակ Ղրիմի, ես Դոնեցկի մասին չեմ ստեղ ասում, հիմա եթե մենք փորձենք միջազգային ռեակցիան նայենք մենակ Ղրիմի հետ կապված ու Ուկրաինայի վրա հարձակման հետ կապված, լայնամասշտաբ շատ տարբեր նկարներ կտեսնեք, երկուսն էլ խախտում են, բայց Ղրիմում, քանի որ զոհեր չէին եղել, դա շատ ավելի ուրիշ ձևի էր նայվել մեկը։ Շատ երկրներ դեմ էին, բայց այդքան կոշտ չէ, ինչքան ասենք, երբ որ արդեն 15 թվականի գործողությունները սկսվեցին Դոնբասում կամ երբ որ 2022-ը եղավ ու մինչև հիմա շարունակվում է։ Թրամփը նաև այս գործողությունների ֆոնին էլի հիշեց Գրենլանդիան, Դանիայից արձագանքեցին եւ այլն, դե պարզը հիշեցրին, որ դաշնակիցներ ենք, հիշեցրին, որ ՆԱՏՕ-ի պաշտպանության ներքո է եւ այլն ու խոսեցին այն մասին, որ իրենք չեն վաճառվում, հա, դե այստեղ դժվար է պատկերացնել ինչ որ, չգիտեմ, կամ գուցե հնարավոր է ռազմական, այսպես ասենք, գործողությունների կամ ինչ որ հատուկ գործողությունների հնարավորություն, այնուամենայնիվ այս պարագայում ձեր հնարավոր կանխատեսումը կամ իրավիճակի վերլուծությունը ինչ է ցույց տալիս, ավելի, այսպես ասենք, փափուկ ճանապարհով կփորձեն գնալ, հենց ինչ որ շահեկան կամ տնտեսական ինչ որ առաջարկների եւ այլն, թե Ես հուսով եմ, որ այդ ուղղությամբ չի լինի ոչ մի ռազմական լուծում, որովհետև դա ինձ թվում է ոչ մի լավ բանի չի բերելու ոչ մեկի համար, դա արդեն իսկականից ագրեսիա կլինի եւ շատ վատ օրինակ։ Դա շատ հեշտ կարող է անել, եթե որոշում լինի, բայց հուսով եմ, որ ամերիկյան establishment-ը այդքան հասկանում է եւ չի թույլ տա, որ այդ ճանապարհով շարժվեն եւ այդ տենց որոշումներ ընդունվեն։ Փափուկ ճանապարհով դե փորձում են, երևի ելի կփորձեն, բայց դժվար է մի քիչ պատկերացնում, որ որևէ պետություն տենց մեծ տարածքից հրաժարվի։ Դա ինձ թվում է լեգալ էլ չի, որևէ պետության մեջ չի լինի տենց վերցնելու ինչ որ իր կազմից տարածքներ նվեր տալ կամ վաճառել, երևի հնարավոր է ինչ որ ռեֆերենդումով դա անել, բայց չեմ կարծում, որ նաև որևէ երկրում բնակչությունը կողմ կլինի դրան։ Շնորհակալ եմ։ Դանիայում, որը շատ հարուստ պետություն է եւ հնայով ոնց որ մեկ բնակիչի վրա որ հաշվենք ավելի հարուստ է, քան ԱՄՆ-ն։ Շնորհակալ եմ, պարոն Ներսիսյան։ Ձեզ էլ շնորհակալություն։ Զրուցակիցս ռազմական փորձագետ, ապրի Արմենիայի փորձագետ Լեոնիդ Ներսիսյանն էր։
Իրանում կտրուկ գնաճի դեմ բողոքի ցույցերը տարածվել են ամբողջ երկրում կատաղի բախումներ առաջացնելով ցուցարարների և անվտանգության ուժերի միջև։ Շաբաթվա ընթացքում ինչպես պետական լրատվամիջոցները, այնպես էլ իրավապաշտպան կազմակերպությունները հաղորդել են մահվան դեպքերի և ձերբակալությունների մասին, սակայն նրանց ներկայացրած թվերը տարբեր են։ Ըստ իրավապաշտպան կազմակերպությունների Իրանում ցույցերի մեկ շաբաթվա ընթացքում առնվազն 20 մարդ է սպանվել, ավելի քան 500-ից ավելին ձերբակալվել։ Իրանում ցույցերը տարածվել են երկրի 31 նահանգներից 25-ի ավելի քան 222 բնակավայրում։ Իրանի պետական լրատվամիջոցները սակավ տեղեկություններ են տրամադրում ցույցերի մասին։ Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեին շաբաթ օրը հայտարարել է, որ ապստամբներին պետք է իրենց տեղը դնել։ Իսկ The Times պարբերականը նշում է, Իրանի գերագույն առաջնորդ Խամենեին պատրաստվում է փախչել Մոսկվա։ ԱՄՆ-ի և Մեծ Բրիտանիայի հետախուզական գործակալությունները կարծում են, որ Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամենեին մշակել է Մոսկվա փախչելու ծրագիր, եթե երկրում բողոքի ցույցերը դուրս գան վերահսկողությունից։ Իրանում կատարվողին արձագանքել է ԱՄՆ նախագահը, եթե նրանք սկսեն մարդկանց սպանել ինչպես նախկինում, ապա շատ ուժեղ հարված կստանան Միացյալ Նահանգներից։ Մենք շատ ուշադիր հետևում ենք, ասել է Դոնալդ Թրամփը։ Եվ մի շարք լրատվամիջոցներ էլ առավոտից հայտնում են, որ Իսրայելի ռազմական կաբինետը հաստատել է Իրանի դեմ նոր գործողությունը երկաթե հարված անվամբ։ Ըստ հրապարակումների ժամկետները դեռևս հայտնի չեն, բայց գործողությունը կարող է սկսվել շուտով։ Եվ այժմ զրուցելու եմ իրանագետ, քաղաքագետ Արմեն Վարդանյանի հետ։ Բարև ձեզ։ Պարոն Վարդանյան, նախ Իրանում կատարվող այն, որ բողոքի ցույցերը, այսպես ասենք, շատ եզակի չեն, նաև այնտեղ պարբերաբար սոցիալ-տնտեսական խնդիրներից ելնելով հաճախ բողոքի ցույցեր են լինում։ Այս դեպքում կան որոշակի առանձնահատկություններ եւ հիմնականում Իրանի քաղաքական վերնախավի համար մտահոգվելու առիթներ։ Այս անգամ ուշագրավն այն էր, որ բողոքի ցույցերը սկսեցին առևտրականներն ու ձեռնարկատերերը, միջին խավի ներկայացուցիչները։ Նախորդ տարիներին ես որքան հիշում եմ բողոքի ցույցեր եղան, երբ որ իրանցի երիտասարդ աղջիկ էր մահացել 23 կամ 24 թվականներ, բայց իհարկե շատ ճիշտ նշեցիք, որ այս սոցիալական բունտերը, սոցիալական բողոքի ցույցերը Իրանում պարբերական բնույթ են կրում եւ այս անգամ էլ ամեն ինչ սկսեց Իրանի ազգային արժույթի նոր գաղավեժումից եւ տնտեսական ծանր վիճակից։ Դրա համար այդ միջին խավի ներկայացուցիչները դուրս եկան առաջին բողոքի ցույցի, բայց բողոքի ցույցերի մասնակիցների այսպես շերտը ավելի ընդլայնվում, նաև աշխարհագրությունը։ Այսօր տեղեկատվություն ստացանք, որ Իրանում նաև ցուցարարներին է միացել ուսանողությունը, որը որ Իրանում շատ մեծ ուժ է եւ դա նշանակում է, որ բողոքի ցույցերը ավելի ինտենսիվ կդառնան։ Շատ լավ, իսկ քաղաքական վերնախավի համար այս ցույցերը ինչ սպառնալիք կարող են ներկայացնել, հաշվի առնելով նաև նույն Միացյալ Նահանգների արձագանքը դրանց, որ իրենք ուշադիր հետևում են եւ այսպես ասենք, մարդկանց սպանելու, ուժ կիրառելու դեպքում կարող են ընդհանուր միջամտություն ցուցաբերել։ Ես նկատի ունեմ, որ տեղի ունեցողը որքանով է տեղավորվում մաքուրներ իրանական process-ների տրամաբանության մեջ, եւ որքանով է արդեն ավելի աշխարհաքաղաքական գործընթացի մաս։ Սովորաբար նման բողոքի ցույցերի ընթացքում վերջի տարիներին ամերիկյան իշխանությունները հայտարարություններով են հանդես գալիս, բայց փաստ չի, որ սա ավելի օգնում է բողոքի ցույցերի մասնակիցներին, հնարավոր է նաև որոշ դեպքերում ավելի շատ խանգարում է, որովհետև իշխանությունները սրա վրա խաղաղում են, ասում են, տեսեք, բողոքի ցույցերը մեր թշնամի Միացյալ Նահանգներն են հրահրում, նրանք պատրաստ են խառնվել մեր երկրի ներքին գործերին եւ այլն։ Այնպես որ այսպիսի հայտարարություն առաջի անգամ չի հնչել Միացյալ Նահանգներից, վերջին մի քանի տարիներին այսպիսի հայտարարություններ ելի են եղել, բայց փաստ է, որ այս բողոքի ցույցերը նաև իշխանությունների համար նոր գլխացավանք են, որովհետև ամեն անգամ երբ որ այսպիսի ցույցեր են տեղ ունենում, նրանց իշխանության, նրանց կառավարման, այսպես հիմքերն են խարխլվում, ճոճվում եւ լուրջ, այսպես ասեմ, լուրջ սպառնալիք է դառնում նաեւ իրենց իշխանության համար, այս այաթոլլաների ռեժիմի համար, այսպես ասեմ, որովհետեւ այս անգամ էլ բավականին լուրջ սոցիալական ցույցերից, սոցիալական լոզունգներից բացի նաեւ քաղաքական լոզունգներ հնչեցվեցին, մահ առաջնորդին, շահի վերադարձնային պահանջում, Փահլավիին են պահանջում վերադառնա եւ այլն, այսպիսի հայտարարություններ հնչեցին, որոնք որ բնականաբար քաղաքական արդեն ենթատեքստ ունեն։ Իսկ վենեսուելական գործողությունը որքանով կարող է ազդակ լինել օրինակ Իրանի ռեժիմի համար։
Դե Իրանը ամեն դեպքում Վենեսուելա չէ, Իրանին այդքան էլ էս չէ կոտրելը 79 թվից հետո, երբ որ իսլամական հեղափոխությունը տեղի ունեցավ եւ արտաքին ռազմական միջամտություն է եղել 80-ականներին Միացյալ Նահանգներն էր ռմբակոծել Իրանը շատ լուրջ այսպես ամեն ինչ փորձել են Իրանի դեմ, բայց տեսնում ենք որ դեռևս այս ռեժիմը չի փոխվում, չեն կարողանում փոխել, որովհետև բավականին ուժեղ ռեպրեսիվ ապարատ ունի Իրանի այս ռեժիմը։ Այնտեղ կա ներքին գործերի նախարարություն, որ մի քանի 100,000 մարդ ունի, կա պաշտպանության նախարարություն, որ էլի մի քանի 100,000 մարդ ունի, կա իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը, որը մի 125,000, այսպես ասեմ, ուժային ունի, կա բասիջ աշխարհազորայինների եւ այլն, ռեպրեսիվ ապարատը շատ ուժեղ է Իրանի իշխանության։ Դրա համար ամեն անգամ, երբ որ նման բողոքի ցույցեր են լինում, իրենք դաժանորեն կարողանում են ճնշել եւ իշխանափոխության, ռեժիմի փոփոխության բանը չի ասնում իշխանափոխության եւ ռեժիմի փոփոխության։ Իսկ տեղի ունեցողը եւ այդ ռեպրեսիվ ապարատին գործի դնելը որքանով կարող է լինել այսպես հիմք, որպեսզի նույն Միացյալ Նահանգները կամ Իսրայելը, այսպես ասենք, առիթը համարեն հարմար եւ գործողությունների։ Հիմքեր կան, որովհետեւ բոլոր այդ բողոքի ցույցերին մշտապես տասնյակ եւ ինչու ոչ հարյուրավոր մարդիկ են սպանվում։ Դա արդեն Իրանի համար սովորական բնույթ է կրում։ Մշտապես այդ բողոքի ցույցերին բազմաթիվ մարդիկ են սպանվում իշխանությունների կողմից եւ հաշվի առնելով որ Միացյալ Նահանգները նաեւ ժողովրդավարությունը իր արտաքին քաղաքականության դոկտրիններից մեկն է հռչակել ժողովրդավարության հաստատումը չի բացառում նաև արտաքին միջամտությունը չնայած էլ են պնդում որ Իրանը ամեն դեպքում Վենեսուելա չէ եւ Իրանի դեմ այդ գործողությունները նաև Միացյալ Նահանգների եւ Իսրայելի համար են շատ ռիսկային։ Այն որ ասում եք Իրանը Վենեսուելա չէ, բայց մենք տեսանք Իրանում, երբ արևմտյան նույն Միացյալ Նահանգների կողմից ոչնչացվում էին կամ Իսրայելը, ոչնչացվում էին բարձրաստիճան զինվորականներ եւ այլն հենց իրենց տներում, այսինքն այնպես չէ որ Իրանի վրա այս մոտեցումը չի փորձարկվել։ Փորձարկվել է իհարկե, բայց այնտեղ էլ ամեն պաշտոնյային ունեն փոխարինող պաշտոնյաներ։ Իհարկե գլխավոր մարդը, որի սպանությունը, այսպես ասեմ, հնարավոր է կարող է ամբողջովին փոխել համակարգը, Ալի Խամենեին է, իսկ Մասուդ Փեզեշքյանը այդ առումով որևէ այսպես այդ նշանակություն չունի իրանական իշխանության համար, Իրանի ռեժիմի պարագլուխը գլխավոր մարդը դա Ալի Խամենեին է, որը որ շատ ուժեղ պաշտպանվածություն ունի, հարյուրավոր թիկնապահներով, բունկերներով, նույնիսկ Իսրայելի իշխանությունները նախորդ տարվա 12-օրյա պատերազմի ժամանակ այդպիսի խնդիր էին դրել իրենց առջև, չեզոքացնել, վերացնել Ալի Խամենեին, բայց չկարողացան, նույնիսկ նրա տեղը չեն գտել ըստ իրենց խոստովանության, այնպես որ այո, ինչ որ պաշտոնյաների սպանություններ լինում են ժամանակ առ ժամանակ, այդ թվում նաև ռազմական բարձրագույն ղեկավարության ներկայացուցիչների, բայց նրանց գալիս են փոխարինելու այլ պաշտոնյաներ։ Մի քիչ եթե պատկերավոր ասեմ, այս ռեժիմը առսպելական հիդրային է նման, երբ որ ամեն անգամ նրա գլուխը կտրելիս 3 նոր գլուխներ էին ավելանում։ Այո, բազմաթիվ մարդկանց պաշտոնյաների եւ Հասեմի Սոլեյմանիին սպանեցին, եթե հիշում եք, եւ որը որ էլի շատ ազդեցիկ դեմքեր իրանական իշխողներնախավում եւ այլ բարձրաստիճան գեներալների, բայց դրանից այդ ռեժիմը չփոխվեց, նրանց փոխարինելու եկան այլ մարդիկ եւ շարունակում այդ ռեժիմը գոյատևել։ Իսկ ինչ եք կարծում Իրանի դեպքում, այսինքն նկատում եմ ռեժիմի, զուտ ժամանակի հարց է։ Այո, վաղ թե ուշ նման ռեժիմները ընկնում են, դա արդեն իսկ քաղաքագիտական ակսիոմ է դարձ է եւ այս ռեժիմն էլ այսպես երկար չի կարողանա շարունակել։ Ամեն տարի տեսնում ենք այսպիսի բողոքի ցույցեր։ Բնակչության մեծամասնությունը թշնամանքով է վերաբերվում այս իշխանության ներկայացուցիչներին, ինչքան էլ պետական քարոզությունը այլ բան է ասում։ Ես հիշում եմ, որ երբ որ Ղասեմի Սոլեյմանիին այսպես սպանեց Միացյալ Նահանգները Թրամփի հրամանով, Իրանում բավականին շատ մարդիկ ուրախացել էին դրա համար։ Նույնը նաև այլ բարձրաստիճան պաշտոնյաների մասին է, այլ մարդիկ, որոնք որ այդ ռեպրեսիվ իշխանության խորհրդանիշներից են համարվում։ Այնպես որ այս առումով էլ տեսնում ենք, որ Իրանում մեծ փոփոխություններ չկան, ամեն անգամ ինչ որ
մարդկանց սպանում են, ինչ-որ մարդկանց վերացնում, բայց գալիս են փոխարինելու այլ մարդիկ։ Իրանում հնարավոր է այդպիսի փոփոխությունների դեպքում մեր դիտանկյունից եթե մոտենանք հարցին, հա, Հայաստանի համար քաղաքական, աշխարհաքաղաքական, անվտանգային իմաստով ավելի շատ ռիսկեր, թե հնարավորություններ են առաջանում։ Գիտեք, այդ սցենարները այնքան շատ են, այնքան բազմազան են, որ դժվար է միանշանակ ասել, թե Հայաստանի համար դա լավ կլինի թե վատ։ Մի կողմից Հայաստանի համար շատ ցանկալի է, որ Իրանը լինի ժողովրդավարական երկիր, բացվի աշխարհին, չլինի միջազգային պատժամիջոցների ներքո, չլինի պատերազմի թատերաբեմ, չկռվի ԱՄՆ-ի հետ եւ այլն եւ այլն։ Եվ եթե գա այսպիսի իշխանություն, որ սկսի համագործակցել ԱՄՆ-ի հետ, աշխարհի հետ, բացվի աշխարհի առաջ, բնականաբար դա Հայաստանի շահերից կբխվի, բայց կա նաեւ հակառակ սցենարը, հնարավոր սցենարը, որ այդ երկիրը կարող է ընդհանուր երկրի ներսից քանդվի եւ տարբեր, այսպես ասեմ, անկախ գոյացություններ ստեղծվեն այդ երկրում, որը որ Հայաստանի համար բնականաբար սպառնալիք է։ Իհարկե հաշվի ենք առնում էթնիկ ադրբեջանցիների, թուրքախոս ադրբեջանցիների գոյությունը, մոտ 20 միլիոն է դրանց թիվը կազմում եւ այնտեղ էլ կան անջատողական տրամադրություններ, իհարկե մեծ չէ, բայց կան այդպիսի տրամադրություններ եւ չի բացառվում, որ դրանք ժամանակի ընթացքում ծավալվեն, հաշվի առնելով, որ այլ երկրների հատուկ ծառայությունների համար դժվար չէ այդ անջատողական տրամադրությունները ավելի ինտենսիվացնել եւ իշխանության համար, Իրանի իշխանության համար նոր գլխացավանք ստեղծելը։ Այնպես որ սցենարները բազմազան են, մեկը չեն։ Դրանք կարող են լինել պարունակել իրենց մեջ եւ ռիսկեր, վտանգներ եւ նաեւ հնարավորություններ Հայաստանի համար։ Ադրբեջանը այդ process-ները ինչ դեր կարող է ունենալ։ Դե առայժմ Ադրբեջանը բնականաբար չեզոքություն է պահպանում, պաշտոնապես դրան չի խառնվում, բայց չի բացառվում, որ ինչ-որ մի փուլում, երբ որ Իրանը թուրան, նաև Ադրբեջանը եւ Թուրքիան սկսեն ակտիվանալ։ Դա երբեք չի կարելի բացառել, հաշվի առնելով նաև այդ երկրների բնույթը։ Ակտիվանալ նկատի ունեք հենց սատարելով այդ անջատողական process-ներին, թե Այո, որովհետեւ Ադրբեջանում կան կազմակերպություններ, որոնց որ Ադրբեջանի իշխանություններն են հովանավորում, այնտեղ ստեղծվել են հարավային Ադրբեջանի ինչ-որ մի կազմակերպություն, որն ունի իր կայքը, իր գաղափարախոսությունը, շատերի կարծիքով, շատերի պնդմամբ Ադրբեջանի իշխանությունն է հովանավորում այդ կազմակերպությանը եւ որը որ անջատողական գաղափարներ է տարածում, այնպես որ այո, Ադրբեջանի իշխանություններն էլ կարող են անմասն չմնալ այդ իրադարձություններից, իհարկե ոչ այս պայմաններում, քանի դեռ Իրանը ուժեղ է, իրենք ռիսկ չեն անի բացահայտ մտնեն այդ խաղի մեջ, բայց եթե Իրանը թուլանա, երկրում սկսեն, ասենք, պարակտման, երկրի մասնատման գործընթացներ լինեն, Ադրբեջանն էլ անմասն չի մնա դրանից։ Իրանում հնարավոր փոփոխությունների դեպքում, հա, ես նկատի ունեմ այդել, քիչ-քիչ դուրս գալ, ինչ որ պատժամիջոցներից շատ պատկերավոր եթե լինենք, հա, ասենք սիրիական ինչ որ սցենարի տրամաբանությամբ, ապա դա Ադրբեջանի համար եւս խնդիր է։ Իրենց համար էլ կարծում եմ եւ խնդիր դա եւ հնարավորությունները նկատի ունեմ Ադրբեջանի եւս ռեժիմի այդ ավտորիտար փակ ռեժիմի տրամաբանությունից ելնելով։ Գիտեք, ամեն բերեք այսպես բոլոր ձևերը մեկ զամբյուղում չդնենք։ Պետք չի հաղորդման սկզբում ասացի, պետք չի Իրանը համատել Վենեսուելայի հետ, պետք չի նաեւ Ադրբեջանը համատել Իրանի հետ։ Իհարկե ցանկացած բռնապետական ռեժիմ ունի լուրջ գլխացավանքներ ներքին եւ արտաքին։ Ադրբեջանն էլ ունի այդ խնդիրը, կարծում եմ, իհարկե ոչ այն տեսքով, ինչ որ Իրանի ներկայիս իշխանությունը։ Գոնե այնտեղ այդպես մեծ բողոքի ցույցեր վերջին տարիներին չեն լինում։ Այնտեղ ընդդիմությունը բանտարկված է, վերջերս էլ ընդդիմության առաջնորդ Ալի Քերեմլին բանտարկեցին 1 տասնյակ, 2 տասնյակ, երբ որ բողոքի ցուցարարներ են ելնում փողոց, միանգամից Ադրբեջանում ձերբակալում են բոլորին եւ բանը այդպես լայնածավալ բողոքի ցույցերի չի հասնում։ Այնպես որ այս բանը ես էլ զերծ կմնամ Ադրբեջանը եւ Իրանի գործընթացները միմյանց հետ համատել։ Բայց Իրանի դեպքերը ուշագրավ են այն առումով, որ չնայած այդքան ուժեղ ռեպրեսիվ ապարատին, չնայած այդքան ուժեղ ճնշումներին, այդքան փակ լինելուն երկրի, մարդիկ դուրս են գալի, շատ լավ իմանալով, որ դա իրենց համար կարող է կյանքեր արժանալ։ Ամեն տարի տեսնում ենք այդպիսի բողոքի ցույցերի ընթացքում հարյուրավոր մարդիկ են սպանվում, բայց բնակչության մեջ կա այդ զայրույթը, այդ ցասումը, եւ նրանք
դա այսպես ցույց տալու համար անընդհատ դուրս են գալի փողոցներ, ինչը միանշանակ հարգանքի է արժանի։ Իրանի իշխանությունները երբեք չեն կարողացել ստեղծվել այնպիսի միջավայր, ինչը որ հաջողվել է Ալիևին, որ մարդիկ դուրս չգան փողոց։ Տեսնենք անընդհատ ամեն տարի երևի այդ բողոքի ցույցերը տեղ են ունենում, իսկ ժամանակներ են եղել, տարիներ են եղել, երբ որ դրանք 100,000-ավորների են հասել, ընդհանուր մինչև միլիոնավոր մարդիկ դուրս են եկել բողոքի ցույցերի։ Ռուսաստանը այս process-ներում որտեղ է։ Ռուսաստանը այնտեղ է, որտեղ կան բռնապետական ռեժիմներ։ Ռուսաստանի այս իշխանությունը բռնապետական ռեժիմների հովանավորն է եւ համակիրը։ Դրա համար որտեղ կան բռնապետեր, Պուտինը նրանց աջակցողների շարքում է։ Դա կլինի Մադուրոն, դա Իրանի իշխանությունը, թե մեկ այլ բռնապետ, բոլորին նրանք աջակցում են։ Հիմա էլ այստեղ իրենց աջակցություն են հայտնում Իրանին, բայց չգիտեմ դա ինչքանով կօգնի Իրանի իշխանություններին, որովհետև Մադուրոյին էլ առանձնապես չօգնեց Ռուսաստանի հետ բարեկամությունը եւ դաշնակցությունը եւ նույնիսկ վերջին ժամանակներս պատկերավոր խոսք է հնչում, որ ովքեր որ Պուտինի դաշնակիցներն են, նրանք իրենց կյանքով են մեկ այլ կերպ իրենք տուժում են, այնպես որ ես վստահ չեմ, որ Իրանի իշխանությանը օգնելը Ռուսաստանի աջակցություն հայտնելը կարող է մեծ օգնություն լինել այդ երկրի համար։ Շատ լավ։ Այսինքն այնուամենայնիվ ես ինչ համատեքստում նկատի ունեի, հա, թեկուզ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, գործակցություն Իրանի հարցով եւ այլն, այսինքն ձեր կանխատեսումը ո՞րն է, թե նահանգները կարող է ավելի վճռական լինել եւ առանց հաշվի առնելու նաեւ Ռուսաստանի մոտեցումները գնալ հարցերի լուծման, այսպես ասած, իր պատկերացմամբ։ ԱՄՆ-ն չի նայելու Ռուսաստանի աջակցությանը Իրանին, եթե փորձի ռեժիմի փոփոխություն իրականացնել, բայց ինչպես արդեն նշեցի, դա էլ ԱՄՆ-ի համար էլ է ռիսկային, որովհետև գիտենք, որ Իրանի հարևան երկրներում ԱՄՆ-ն մի քանի տասնյակ հազար զինվորականներ ունի տեղակայած, Բահրեյնում, Քաթարում, մի շարք այլ երկրներում, Իրաքում ունի եւ Իրանի իշխանությունները ժամանակ առ ժամանակ սպառնալիքներ են հնչեցնում, որ եթե ԱՄՆ-ն փորձի այսպես պիջամատել Իրանի ներքին գործերին, այդ ռազմաբազաները, այդ զինվորականները կդառնան իրենց համար լեգիտիմ թիրախներ։ Իսկ Իրանը ունի այդպիսի հրթիռային հնարավորություններ, կարող է մինչև 1-2 հազար կիլոմետր հրթիռային խոցումներ իրականացնել։ Դա տեղի ունեցավ նաև Իսրայելի հետ պատերազմում, որը որ տեսանք, որ Իսրայելի համար էլ լուրջ խնդիրներ ստեղծեց։ Իհարկե Իսրայելը օդային գերակայություն ուներ եւ շատ մեծ վնասներ հասցրեց Իրանին, բայց Իրանն էլ կարողացավ բավականին լուրջ հարվածներ հասցնել Իսրայելին եւ լուրջ ավերածություններ գործել։ Այնպես որ եթե ԱՄՆ-ն էլ բացահայտներ քաշվի հակաիրանական գործողություններում, չի բացառում, որ Իրանն էլ ի պատասխան դրան սկսի հրթիռակոծել ամերիկյան ռազմաբազաները։ Եվ այն տեղեկությունները, որ շրջանառում են հիմա մամուլում, կախված Իրանի Իսրայելի ռազմական կաբինետի որոշման հետ, որ երկաթե հարված անունով ինչ-որ գործողություն իրականացնեն, հա, սրա հավանականությունը եւս ցածր չէ։ Ցածր չէ, բարձր է։ Մանավանդ որ վերջին ժամանակներս անընդհատ դրա մասին խոսում են նաեւ ամերիկյան մամուլում։ Միջազգային մամուլն է շատ պնդում, որ Իսրայելի ղեկավարությունը նոր այդպիսի պլաններ է մշակում, որովհետեւ իրենք ամեն ինչ անելու են, որ Իրանը չունենա միջուկային զենք, եւ վերջերս էլ Նեթանյահուն, երբ որ մեկնեց Ֆլորիդա եւ Մար-a-Լագոյի նստավայրում հանդիպեց Թրամփի հետ, նա այնտեղից վերադառնալուց հետո անմիջապես շատ կոշտ հայտարարություններ հանդես եկավ Իրանի դեմ։ Նա Նեթանյահուն հայտարարեց, որ Իրանը չպետք է ունենա միջուկային զենք, Իրանի հարստացված ուրանի պաշարները պետք է դուրս բերվեն երկրից, իսկ այդ միջուկային օբյեկտները գտնվեն ՄԱԳԱՏԵ-ի խիստ վերահսկողության ներքո։ Շատ կոշտ հայտարարություններ եւ չի բացառում, որ նաեւ այո Իսրայելն է հիմք ստեղծում Իրանի դեմ նոր ռազմական գործողություններ իրականացնելու համար, մանավանդ որ Իսրայելը երբեք չի թաքցրել, որ Իրանի ռեժիմի փոփոխությունը իր գերական նպատակներից մեկն է։ Իմիջիայլոց այս հարցում Իսրայելի եւ ԱՄՆ-ի դիրքորոշումները երբեմն տարբերվում են։ ԱՄՆ-ն այդքան էլ շատ հաճախ այդքան շատ կարծր հայտարարություններով հանդես չի գալի, ինչքան Իսրայելը շատ ավելի կոշտ հայտարարություններով է հանդես գալի։ Մենք գիտենք, որ արտասահմանում կան որոշ երկրներում կան տեղակայված իրանական ահաբեկչական կազմակերպություններ,
որոնք շատ սրտորեն համագործակցում են Իսրայելի հետ։ Դա Մոջահեդինը խաղում է, հայտնի կազմակերպություն, որը որ իր գործունեության ընթացքում տասնյակ հազարավոր մարդկանց սպանության հեղինակ է դարձել, այդ թվում նաև նրանց գործողությունների հետևանքով սպանվել են Իրանի նախագահ, վարչապետ եւ այլն, այդ կազմակերպությունը շատ բացահայտ եւ սերտորեն համագործակցում է Իսրայելի հատուկ ծառայությունների հետ։ Իսրայելի հատուկ ծառայությունները, Իսրայելի իշխանությունները չեն թաքցնում, որ իրենց նպատակը Իրանի իշխանության փոփոխությունն է։ Միգուցե ԱՄՆ-ն էլ այդպիսի ծրագրեր ունի, բայց ԱՄՆ-ն բացահայտ դրա մասին շատ չի խոսում, իրենք շատ ավելի դիվանագիտական թրեքի վրա են։ Եվ ավելի ընդլայն ենք աշխարհագրությունը, Չինաստան, այն որքանով կապ ունի այս process-ների հետ։ Չինաստանը կապ չունի, ուղիղ իհարկե, բայց Չինաստանն էլ է աջակցում այն երկրներին, որոնք հակա-ամերիկյան ծիրում են, բայց Չինաստանի օգնությունը այդքան էլ մեծ չի։ Ոնը տեսանք Վենեսուելան իր երկիրը, Մադուրոն Վենեսուելան դարձել էր պլացդարմ, նաև Չինաստանն էր այնտեղ ակտիվորեն ներկայացվել, ներգրավվել, տնտեսական գործարքներ էին անում, վենեսուելական նավթը գնում էր Չինաստան եւ այլն, բայց տեսանք Չինաստանի օգնությունը Մադուրոին ինչպիսին էր։ Դա կարելի ասած չկար կամ թույլ էր։ Նույնն էլ Իրանի պահով, չնայած Իրանի դեպքում, երբ որ տեղի ունեցավ 12 օրյա պատերազմը նախորդ տարի, Իսրայելին հաջողվեց այսպես շարքից անել Իրանի հոբ համակարգի մի զգալի մասը, եւ դրանից հետո անմիջապես իրանցի պաշտոնյաները պայմանավորվեցին Չինաստանի հետ եւ ռուսական խորհրդային էդի հնացած հոբ համակարգը փոխարինվեց չինական համակարգերով, ինչը նաեւ լուրջ գխացավանք առաջացրեց Իսրայելի մոտ։ Իսրայելի իշխանությունները լուրջ մտահոգված են Իրան-Չինաստան ռազմական համագործակցությամբ։ Տեսնենք, Չինաստանը մեծ քանակությամբ հոբ համակարգեր է մատակարարել Իրանին եւ տեսնենք հնարավոր պատերազմի դեպքում դրանք որքանով իրենց կարդարացնեն։ Բայց մի բան ակնհայտ է, որ այո, Չինաստանն էլ որոշակի օգնություն ցուցաբերում է Իրանին, դա ռազմական օգնության տեսքով է, բայց Չինաստանն ինքը ուղղակիորեն չի ներկայացվում նմանատիպ պատերազմների կամ այլ գործողությունների մեջ, ինքը ավելի շատ չեզոքեր են պահում։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցակիցս Իրանագետ քաղաքագետ Արմեն Վարդանյանն էր։ Այժմ համար այսքան է, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջին հետ։ Ասել էինք, չէ, դեկտեմբերը նվերաշատ է։ Մինչև դեկտեմբերի 31-ը Fast Bank-ի ցանկացած վիզա ակնքարտով գնիր ֆիլմի 1 տոմս Cinema Star-ի Դալմա եւ Rio մոլերի մասնաճյուղերից եւ երկրորդ տոմսը ստացիր նվեր։ 2 տոմս, 2-ը նվեր։ Եվ այսպես շարունակ։ Եթե չունես վիզա ակնքարտ, պատվիրիր Fast Bank Mobile-ով։ Դե ինչ, բարի դիտում։ Առաջինը մեր ժողովրդին ես կմաղթեմ ինքնավստահություն, որովհետև մեր ժողովուրդը որոշակի կորցրել էր ինքնավստահությունը իր հանդեպ։ Ես կուզեի, որ ամեն մեկը ավելի ինքնավստահ դառնա, ավելի ուժեղ եւ ավելի դիմակայուն լինի փոփոխությունների հանդեպ։ Բարեկեցություն եմ մաղթում մեր ժողովրդին եւ ուրախ տրամադրություն եւ կարողանանք մենք 2026 թվականին Հայաստանի Հանրապետություն դարձնել ավելի ուժեղ երկիր համատեղ ուժերով։ Ինչ վերաբերում է նաև այս տաղավարին, որտեղ առաջին կետեմում ես հաճախ եմ ելույթներ ունենում, ես մաղթում եմ ձեր տաղավարին
հաջողություններ։ Եթե տնտեսության մեջ մենք դեռ շատ բազմազանություն չհասցրեցինք 25 թվականին ապահովել, ապա ձեր տաղավարի տարբեր հաղորդումները եւ տարբեր փորձագետների ու մասնագետների քննարկումները, ելույթները շատ բազմազան ուրեմն ցանկով են գնում առաջ եւ դրանով ավելի հետաքրքիր, ավելի գրավիչ է դառնում առաջի կետերը։ Հաջողություններ եմ մաղթում 2026 թվականի համար ընթացքում։ Շնորհակալություն։